հայերը գալիս են ուրիշ մտածելակերպով, ուրիշ բանով եւ բախվում են այդ post-սովետական իրականությանը։ Հիմա մենք այդ խնդիրը բերենք մեր մակարդակ վերև ու ասում ենք, օքեյ, architecture-ի մակարդակով ինչ ձեւ է, environment-ը ինչ ձեւ պետք է լինի, այսինքն այդ մարդը, որ Ամերիկայից կամ Արգենտինից գալիս է, ինքը մտ ուրիշ culture-ում ապրած, ուրիշ environment-ում ապրած, ուրիշ սպասելիքներ ունի, ու գիտեմ, ինձ Հայաստան, որը օրինակ մենք դիտանի, չգիտեմ ինչ բանի մեջ, ուզում է իրականացնի այդ իր երազանքները, ու դեմ այդ բախում ալի, ու այդ բախումն է մեզ համար հետաքրքիր, ինչպես կարենք այդ բախումը ստեղծենք, ինչպես կարենք բախումը տեսնենք, ինչպես այդ environment-ը, այդ երկու environment-ների բախումը, այսինքն երկու culture-ների բախումը, ինչպես է դառնում environment. So, մենք որպես ճարտարապետական office բավականի բախվել ենք այդ հարցի հետ, որ ինչ է, այսինքն ճիշտ է, այն է ճիշտ, թե այս է ճիշտ, թե այդ compromise-ը նա ճիշտ, կամ այդ compromise-ը ինչպես կլինի, կամ վերջը դեռ մեծ շատ մեծ դիալոգ կա այդ cultural բաների մեջ, եւ մենք ուզում ենք այդ դիալոգը բերենք visual environment-ով տեսնենք, այսինքն տեսնենք այդ ինչպես այդ դիալոգը ելնում, եւ կարծում ենք եթե մենք կարողանա օգնի մեր user-ը, այսինքն մեր մարդը լավում լինելու, այսինքն շատ հետաքրքիր կլինի, որ տեսնենք տարբեր մարդիկ այդ ինչպես են տեսնում, ու այդ առօրյայում միշտ կա, այսինքն թե կուզ Ամերիկա հայերի բանով ասեմ, որ շատ են, կամ ինձ Ֆրանսիա հայերի բանով ասեմ, օրինակ Ամերիկա հայերը գալիս են, ստեղ օրինակ ինքն ունեն իրենց այդ Los Angeles-ից որ գալիս է ուրիշ պահանջներ ունի, Նյու Յորքից որ գալիս է, բասեին ունենա, չեմ անում, օրինակ հիմա washer dryer room ունենա, որ օրինակ մենք dryer ընդհանրապես Հայաստանում իմաստ չունի, որ դա լվացք կարես press արևի տակ ու սուն արևի տակ չորանա, կամ էլի շատ բան եկան, օրինակ kitchen-ը island ունենա, կամ sense բան ունենա, որ island-ը հիմա կամ տեսկային առումը, օրինակ մարդը տունը պատկերացնում է Կալիֆոռնիայի penthouse-ների նման, բայց դու պետք է տաս ձորաղբյուրում ու անես Կալիֆոռնիան penthouse, ասում ես դա բախում, ձորաղբյուրի փոքր տները, հայկական այդ սպոնտան վիճակը, բանը ու միանգամից այնտեղ penthouse, բայց ինձ մոտ ամեն ինչը կարելի է շատ հետաքրքիր ձեւ ներկայացնել, թե ինչպես է մոտ ուրիշ cultural բան գալիս ու մենք ունենք այդ մոտ environment, եւ այդ cultural բանը ինչպես է զարգանում, ասիկ ուրիշ օտար culture-ը ինչպես է զարգանում, թե ուրիշ մտածելա երբի ինչպես է զարգանում ստեղ, ինչպես է environment, եւ դա միայն ասենք թե մենք հիմա architectural բան ենք նայում, բայց ուրիշ տեղերում էլ ասենք դա կա, կամ Ֆրանսիայից գալիս են, օրինակ հիմա իրանք ասենք թե մարտի մեծ վայների է ուզում, կամ ֆրանսիական այդ postmodern վիճակն է ուզում տեսնի, օրինակի համար չանշում եմ այդ գյուղում, որ վստակ է դու այդ գյուղում անես, այսինքն կստացվում են մեծ contrast, կամ էտա, կամ էտ չի, ինչքան խորթ է այդ environment-ի մեջ այդ ամեն ինչը, կամ ինչքան խորթ չի, so մենք ուզում ենք այդ ամեն ինչը, ասենք թե ինչ-որ ձև տեսնենք, կարող է լինի visual, կարող է լինի text visualization, կարող է լինի 3D model, կարող է լինի մատիտով sketch, բան վստահ շատ մարդիկ շատ են բախվել այդ ամեն հարցերի հետ, եւ եթե կարողանանք դա մի հատ environment-ով կամ մի հատ visual պատկերով դա ցույց տանք, հասկանան, որ մարդիկ ինչպես են նայում դրան, այսինքն ենթադրում եմ շատ պարզ, ավելի պարզացնեմ այդ խոսակցություն, որ կա մի հատ օրինակի համար մի հատ մտածելակեր, որ let's say սպիտակն է, կամ այդ ուրիշ մտածելակեր, որ սև է, բայց այս սպիտակն ու սևը somehow մենք պիտի իրա կողքի դնենք ու մի բան ստանանք, ու այդ transition or inchides at գաղափարներին է շատ հետաքրքիր, այսինքն հիմա սպիտակը ասեմ ինչ գույներով է ասել, ինչ սխալ է, բայց transition կա, որը որոշ բաներ շատ նման են իրար, այսինքն հայկա, հայը հենց տենց է մտածում, բայց որոշ բաներ կա շատ տարբեր են, այսինքն եւ այդ նմանները պահել, տարբերները ինչպես գտնել այդ դիալոգը, բանը մեզ համար շատ հետաքրքիր է, որպես ճարտարապետական ստուդիո, որտեղ 3-4 տարի փորձ ունենալով այս շուկայում միշտ բախվում ենք այդ հարցերին, եւ ուզում ենք տեսնենք, թե ոչ մարդիկ ինչպես են մտածում այդ ամենի մասին։